Մաթեմատիկա, առաջին դասարան, դաս 33, կիլոգրամ, վարժություն 1, տես թե որքան է յուրաքանչյուր կշերկի նժանին դրված խնձորների զանգվածը։ Առարկայի զանգվածը չափում են կշերքով, դեղին խնձորների զանգվածը 2 կիլոգրամ է, կարմիր խնձորների զանգվածը 3 կիլոգրամ է, կիլոգրամը կարճ գրվում է, կգ։ Վարժություն 2, պարզիր, թե որքան են մրգերի ու բանջարեղենների զանգվածները, դրանցից որն է ամենածանրը։ Կարմիր խնձորները մեզ մոտ 4 կիլոգրամ են, տանձերը 2 կիլոգրամ, լոլիկները 3 կիլոգրամ և ելակը 1 կիլոգրամ, ամենածանրը մեզ մոտ խնձորներն են։ Վարժություն 3, հավի զանգվածը 2 կիլոգրամ է, բադը հավից ծանր է 2 կիլոգրամով, որքան է բադի զանգվածը, լուծում 2-ին գումարած 2։ Վարժություն 4, թվերը նախ կարդա աճման կարգով, փոքրից մեծ հերթականությամբ, ապա գրիր տետրում, 6, 8, 10, 12, 17, վարժություն 5, վերականգնիր հավասարությունը, 10-ին գումարած 2 հավասար է 12, 17-ից անած 7 հավասար է 10, 10-ին գումարած 10 հավասար է 20, 20-ից անած 10 հավասար է 10, 8-ին գումարած 2 հավասար է 10, 9-ից անած 9 հավասար է 0, վարժություն 6, մրցույթ, ով ավելի շատ, պատկերը փոխարինիր թվով այնպես, որ ստանաս անհավասարություն, 11-ին գումարած 1-ը փոքր է 19-ից, 11-ին գումարած 2-ը փոքր է 19-ից, կարող ենք թվերը ավելացնել այնքան, մինչև որ կհասնենք 18-ի, որովհետև 18-ից հետո գալիս է 19-ը թիվը, իսկ 19-ը հավասար է 19-ին։ Վարժություն 7. Ձևակերպիր հարցը և լուծիր խնդիրը։ Գագիկը գծել է 5 շրջան, իսկ Լուսինեն 3 քառակուսի։ Միասին քանի պատկեր են գծել երեխաները։ Լուծում 5-ին գումարած 3։ Վարժություն 8. Ուշադիր նայիր նկարին, ծածկիր այն և ռոբոտները թվարկիր ըստ պատկերված հերթականության։ 8, 1, 4, 3, 2, 5.